Սիրելի հայրենակիցներ, սիրելի ծնողներ, սիրելի երիտասարդներ, ելույթս խնդրի մասին է, որն այսօր չլուծելու, կանխարգելիչ աշխատանքներ չիրականացնելու պարագայում, վաղն այն դառնալու է ազգային անվտանգության լրջագույն սպառնալիք, և սա չափազանցություն չէ. Խոսքը թմրանյութերի շրջանառության ծավալների աճի և այդ շրջանառության ձևի փոփոխության մասին է. Վիճակագրությունը ամենամեղն ձևակերպման դեպքում խիստ մտահոգիչ է. Դինամիկ աճը տարեցտարի հստակ է։ Այսպես, 2018 թվականին գրանցվել է թմրամիջոցների հետ կապված հանցագործությունների 877 դեպք, 19 թվականին 1088, 2020-ին 1226, 2021-ին 1544, 2022 թվականին ուշադրություն 2266, նախորդ տարվա 1544-ի դիմաց գրանցվել է աճ 47%-ով, և սրանք միայն արձանագրված պաշտոնական թվերն են։ Դեպքերի շուրջ 50% աճը պայմանավորված է հիմնականում համացանցի, իսկ մեծամասամբ Telegram ալիքների միջոցով կատարվող դեպքերի ավելացմամբ, որոնց գովազդները կարելի է տեսնել դպրոցների պատերից սկսած մինչև կանգառներ։ Telegram ալիքների միջոցով թմրամիջոցների տարածվածության խնդրի ծավալները պատկերացնելու համար նշեմ, որ քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում 2022-ի տարեսկզբին ստեղծվել է առանձին բաժին։ Միայն այս բաժնի կողմից հայտնաբերվել է թմրամիջոցների վաճառքով զբաղվող 435 Telegram-յան այսպես կոչված շոփ, 35 ալիք, նաև 100-ից ավել այսպես կոչված չաթեր կան, որտեղ քննարկումներ են ծավալվում այս կամ այն Telegram-յան ալիքի մատուցած ծառայությունների որակի կամ այդ որակի բացակայության մասին։ Շեշտում եմ, սրանք պաշտոնական թվերն են։ Թմրամիջոցների մաքսանենգության մասով էլ նորամուծություններ կան։ Օրինակ 2022-ին դեպքերի 76%-ը կատարվել է փոստային առաքանիների միջոցով։ Թմրանյութի համար գումարներ մեծամասամբ փոխանցվում է էլեկտրոնային դրամապանակների, տարածված են բիտքոյնով վճարումները։ Համացանցով հիմնականում վաճառվող թմրանյութերը, դրանք սինթետիկ թմրանյութերն են, ամենատարածվածը մետամֆետամինը։ Հենց այս չարիքն է երիտասարդների շրջանում ամենաշատ իրացվողը կամ իրացվողներից մեկը։ Մասնագետների, հոգեբանների հետ զրույցները ցույց են տալիս, որ իրազեկման լրջագույն բացեր ունենք այստեղ։ Թմրանյութ օգտագործող երիտասարդների զգալի հատվածը համոզված է եղել, որ օրինակ մետամֆետամինը կախվածություն չի առաջացնում։ Դա այդպես չէ, սիրելի երիտասարդներ, այս սինթետիկ թմրամիջոցը հանդիսանում է կախվածության բարձր աստիճանի հոգեխթանիչ, դրա երկար օգտագործումը վնասում է գլխուղեղը և այլ ծանր հետևանքները առաջացնում ձեր ֆիզիկական և հոգեկան առողջությանը։ Ցավով պետք է արձանագրեմ, որ թմրանյութ օգտագործողների տարիքային շեմը երիտասարդացել է, ավելացել է օգտագործող կանանց թիվը, անչափահասների թիվը։ Սա այն ինֆորմացիայի քիչ մասն է, որ այստեղ հասցրեցի ներկայացնել, ակնհայտ է, իրազեկման լրջագույն աշխատանքներին զուգահեռ պետք են կանխարգելիչ հստակ աշխատանքներ, պետք է թմրանյութերի շրջանառության դեմ պայքարի նոր ռազմավարություն։ Սա լրջագույն սպառնալիք է, պետությունը պետք է կանգնեցնի այս կործանարար ընթացքը բոլոր հնարավոր և անհնարին լծակները գործի դնելով, հակառակ դեպքում հիմնավոր կարող են դառնալ կասկածները, որ այս ամենը տեղի ունենում իշխանության ներկայացուցիչների ինչու ոչ հովանավորչության ներքո։ Շնորհակալը։ Տիկին Խամոյան, արդեն ուզում էի ասել շնորհակալություն ձեր ելույթի համար, այն էլ վերջում հարամարեցիք։